Սամվել Կարապետյանը հայերին եւ ադրբեջանցիներին, Հայաստանին եւ Ադրբեջանին խաղաղության կոչ էր անում։ Իսկ հիշում եք որ օրը։ Որ օրը։ Հոկտեմբերի սկզբին։ Իսկ կարող եք մտածել, թե ինչու հոկտեմբերի սկզբին։ 20 թվականի հոկտեմբերի սկզբին։ Չէ, պատերազմից հետո ես նկատի ունեմ։ Պատերազմի ժամանակ էլ հոկտեմբերի սկզբին Սամվել Կարապետյանը հանդես եկավ հայտարարությամբ, ոչ պոպուլյար հայտարարությամբ, որում կոչ էր անում բանակցությունների սեղանի շուրջ լուծել հարցը։ Հոկտեմբերի սկզբին դեռ, երբ որ դեռ Հայաստանում համարում էին, որ հաղթանակը մերն է, հիշում եք, պարոն Արծրուն Հովհաննիսյանը այս բոլորիս ասում էր, որ ամեն ինչ լավ է գնում, հաղթում ենք։ Հա, ես հիշում եմ այն ժամանակ իր հետ խոսեցի եւ ասեցի, որ խոսակցության ժամանակ հեռախոսով, իհարկե ոչ շատ բաց, բայց ասեցի, որ լավ է գնում ոնց որ հաջողություններ կա։ Լռություն եղավ, մի քիչ հետո ասեց, չէ, տղա ջան, ոնց որ հաջողություններ, ոնց որ խնդիր կա։ Խնդիրը նշմարվում էր առաջի շաբաթից արդեն։ Պատերազմի։ Հա։ Ու դրանից հետո նա կոչով դիմեց բանակցություններով լուծել հարցը, դա իհարկե երկուսս էլ հասկանում ենք, թե ինչ կոչ էր, ինչ բանակցություններ, եւ բավական բացասական արձագանք եղավ հասարակությունից, եւ շատերը չեն հիշում։